սպիտակ դրոշներով, հրամանատարներով, զինվորներով ադրբեջանցիները մոտեցել էին Սյունիքի տեղ համայնքի ջոկատին։ Ինչ է կատարվել հիմա արդեն ադրբեջանին անմիջականորեն սահմանակից համայնքում, պատմում է միջադեպի ականատեսն ու մասնակիցը, տեղ համայնքի ղեկավարը։ Իրանք առաջարկում էին, որ դուք տեղ կանգնացեք, մեկ եք կանգ ձեր կողքը կանգնեք, սենց ասեց, մեկ էլ ասենք մի ներկևել դուք գնացեք կանգնեք։ Ադրբեջանցիների հետ զրուցել է Արավուսի ղեկավար Արգամ Հովսեփյանը, նա նաև ջոկատի հրամանատարն է։ Մյուս կողմից մոտեցել են բարձրաստիճան զինվորականներ, հրամանատարներ, մարտական գծով տեղակալներ։ Ներսես Շադունցի տվյալով ադրբեջանցի հրամանատարները մոտեցել են առանց զենքի, մեր ջոկատի հրամանատարը նույնպես զրուցել են հանգիստ։ Մի քանի րոպե խոսակցություն է գնացել իրանց մեջ, ոչ լարվածություն աղել, ոչ բան աղել, պայմանավորվում հետո կգանք խոսան այդ մարդին, այդ մարդկանց էլ բացատրել է մեր հրամանատարը, որ մի քիչ ներքևել կարակ դուք կանգնեք։ Մեր տեղերում կանգնած ենք, մեր պոստերը պահում ենք, ոչ մեկն էլ մի մետր առաջ չի գալու։ Մեր տղաները չեն զիջել, պնդել են, որ կանգնած են ճիշտ տեղում ու ադրբեջանցիներին առաջարկել են դիրքավորվել հայկական տարածքից դուրս։ Ոչ մեկի հողը չի լքելու, ոչ մեկն էլ մեզ չի կարող համոզի, որ մի մետր հետ գա։ Ոչ մեկն էլ մեր փոխարեն որոշում չկայացնի, էդ էլ որ լինի ավելնա։ Տեղ համայնքի ղեկավարը հորդորում է չլարվել, խուճապ չառաջացնել, չի բացառել, որ մի քանի ժամից ադրբեջանցիք կրկին մոտենան, ասենք խնածախի մեր դիրքերին։ Շաքե Ղազարյան, ժամը լրատվական։